պատրաստ ստեմ մոտավորապես 80-90%-ով արդեն թիմի հետ մարզվում եմ ամբողջ ծավալով, կարծում եմ, որ արդեն մոտակա խաղում պատրաստ կլինեմ արդեն խաղադաշտ վերադառնալու։ Ճիշտ է, նոան մրցաշրջանը լավ սկսեց, դա ու մեջ իր օբյեկտիվ է, սուբյեկտիվ պատճառները, բայց կարծում եմ դա արդեն անցյալում է, երբ մենք առաջին շարժվում չենք նայում հետ։ Կարծում եմ հետաքրքիր առաջնություն է ու դեռ ամեն ինչ առջևում է, բոլոր թիմերի հետ դժվար է խաղալ ու բոլորն էլ պայքարում են 3 միավորի համար։ Դատելով վերջին խաղերում ցույց տված արդյունքի, կարող եմ ասել, այո, նոան վերագտել է իր խաղը ու շարժվում է դեպի առաջ, իսկ մրցաշարային աղյուսակին նայելու դեռ շատ շուտ է։ Կարծում եմ մրցաշրջանը երկար է, դեռ բոլոր թիմերն են ունենան փոփոխություններ մրցաշարային աղյուսակին։ Կարծում եմ շատ լավ է, որ թիմում կան նման հարձակվողներ ու դա առաջին հերթին մեզ համար է լավ, որ կա մրցակցություն ու բոլորս էլ աշխատում ենք այդ մրցակցությունը իօգուտ մեզ որ լինի ու կարծում եմ մեր համակորդությունը ստացվում է բավականին լավ, խաղերից էլ տեսնում ենք, որ բոլոր հարձակողներն էլ մեկը մյուսին փոխոքնելով միմյանց առաջ են շարժվում։ Միշտ կա ֆուտբոլիստի մոտ քաղց, երբ որ մտնում է դաշտ, այդ քաղցը բոլոր ֆուտբոլիստների մոտ կա, ես էլ բացառություն չեմ, ու կարծում եմ ես ինձ համարում եմ թիմային ֆուտբոլիստ ու իմ համար առաջին հերթին թիմային հաջողությունն է կարևոր, հետանոր անձնական ու գործողությունների։ Կարծում եմ ամենակարևորը թիմը լավ հանդես կգա ու բարձրանանք մրցաշարային աղյուսակում էլ ավելի վեր։ Այո, Փյունիկը լավ վիճակում է գտնվում ու կարծում եմ հետաքրքիր բավական խաղ կստացվի ու մենք ևս անապերությամբ սպասում ենք այդ խաղին ու կարծում եմ հետաքրքիր ու լարված հանդիպում կստացվի։